Ես, տիկին Մամուլյան, առաջինը որպես փաստաբան անվճար խորհուրդ, եթե նույնիսկ ունեք 50 միլիոնը գերազանցող գույք, որի թղթերի մասին դուք չունեք, մի բարձրաձայնեք, որովհետև օրենքում կարող է առաջանա 5-րդ հոդվածի առաջի մասի 7-րդ կետ, որը կասի, որ որևէ տեղ բարձրաձայնել է, որ նման գույք ունի, որի թղթերը չկա, հետևաբար դա հիմք է, որպեսզի գնանք բռնագանձելու։ Եվ ընդհանրապես բոլորին է սա վերաբերվում, բայց այդ ձեր հարցին հիմա մի քիչ ավելի լուրջ պատասխանեմ։ Երբ որ այս օրենքի կիրառությունը քննարկվում էր, իմ կարծիքով այս օրենքը նաև հակասահմանադրական է, որովհետև ինքը ունի խտրականություն, էյջիզմ, տարիքից կախված խտրականության է ենթարկում։ Հիմա երբ որ մենք դիտարկում ենք, ես որ Սահմանադրական դատարանի որոշումը վաղեմության ժամկետով ցիտեցի, դա ձևական չեմ ցիտել, երկու օրինակ հիմա կցիտեմ, երբ որ ես կոնկրետ գործարքի մասով, պարոն Քոչարյանի գործի հետ կապված չէ, կոնկրետ գործարքի մասով ասում ենք, հեսա պայմանագրում գրված է, վճարվել է 4 միլիոն դրամ, 4 միլիոն 10 հազար դրամ, 90 քանի թվականին։ Ուղղակիորեն նախատեսված է 4 միլիոն դրամը վճարվել է արժեթղթերով, 10 հազար դրամը վճարվել է դրամով։ Գրած է, այդ պայմանագիրը կա, բերել են, ներկայացրել են, քննարկում ենք։ Ասում է հետո, ասում է, դե դու չունեք 4 միլիոն 10 հազար դրամ։ Ասում եմ, պետք չի ունենալ 4 միլիոն 10 հազար դրամ, պետք է ունենալ 4 միլիոնի արժեթուղթ, ասում է, արժեթուղթ էլ չունեք ոչ մի։ Ասում եմ, բայց գոնե գիտեք ինչ է, ասում է, ինչ, ասում եմ, վաուչեր է, ես էլ եմ փոքր, տենց չէ, որ շատ մեծ եմ տարիքով, բայց դատախազը ինձնից մի քիչ էլ է երիտասարդ։ Ասում է, ես չգիտեմ, ես այդ ժամանակ նոր էի ծնվել։ Ցիտում եմ, սա ոչ թե ուռճացնում եմ, ոչ թե հիմա ասում եմ կլինի գնաց մի քիչ տարիքով դատախազ կա, ընդ որում լավ կլինի, որ ինձնից էլ տարիքով լինի, որտեվ իմանա, որովհետև փաստեր կան, որոնք, եթե մենք խոսում ենք մարդու մասին, ես հիմա 40, 40 մի քիչ տարեկան եմ։ Եթե մենք խոսենք ինչ-որ մեկի մասին, ով որ 50, 60 տարեկան է եւ իր հիմնական գործունեությունը իրականացրել է 80-ականներին եւ 90-ականներին, համոզված եղեք, որ ուրեմն 80-ական, 90-ականներին ձեռք բերված Հյուսիսային պրոսպեկտի, Մաշտոցի պողոտայի 3 սենյականոց բոլոր բնակարանների սեփականատերերը չունեն ապացույցներ, որ այս գույքը ձեռք են բերել օրինական փողերով։ Դուք համոզված եղեք, որ 90-ականներին ապրած բոլոր մարդիկ ինքնին պետք է մահացած լինեին դատախազության ստանդարտով։ Դե տենց է ստացվում, այսինքն ասում է դու որ ստացել ես այսքան աշխատավարձ, նվազագույն զամբյուղը հաշվում եմ, պարտք ես մնացել։ Ուղղակիորեն պիտի մահացած լինեինք բոլորս։ Ակնհայտ է, չէ, որ օբյեկտիվ իրականության մեջ մահացած չենք, կենդանի ենք բոլորս։ Նշանակում է ինչ որ ձև ապրել ենք, կամ ազգը ամբողջությամբ ապօրինի է, կամ իրականում օրենքն է սխալ։ Ես ավելի հակված եմ երկրորդին։ Հիմա երբ որ վերադառնամ ձեր կոնկրետ հարցին, ես գտնում եմ, որ Սահմանադրական դատարանի որոշումից անկախ Ռոբերտ Քոչարյանի եւ ընտանիքի անդամների գույքերը չէին կարող բռնագանձվել, որովհետեւ առկա է բոլոր հիմնավորումները։ Այդ դատական այդ փուլին չենք անցել։ Եվ ես գտնում եմ, որ անկախ նրանից, որ իր մոտ առկա է բոլոր հիմնավորումները, որևէ անձ, ներառյալ Ռոբերտ Քոչարյանը եւ ընտանիքը, պարտավոր չի դատական գործընթաց անցնի եւ ապացուցի իր կյանքի ընթացքում ձեռք բերված գույքի օրինականությունը կամ ապօրինությունը, եթե մենք չենք որոշում ընդունում ոչ թե ինչ որ սենց ընտրովի պրոցես իրականացնել, այլ ինչ որ գործընթաց չի տեղի ունենում, ընդհանրական ամբողջ ազգի, բոլոր մարդկանց, առանց քրեական գործի, առանց ոչ մի բանի, ինչ որ մի հատ օբյեկտիվ ստանդարտով պայմանական անունը դնեմ, փաստաթղթավորում եք ուզում անունը դրեք, ուզում եք ամնիստիա դրեք, ուզում եք օրինականացում դրեք, ինչ ուզում եք դրեք, այսինքն մի հատ պրոցես, որը բավականին խնդրահարույց է, բոլոր երկրները, ով որ դա արել են, ունեցել են կորուստներ, ոչ թե աճ։ Բոլոր քաղաքացիները, ովքեր ակնկալել են, որ այս գործընթացի արդյունքում իրենց բարեկեցությունը պետք է լավանա, իրականում վատացել է։ Այդ բոլոր մարդիկ էլի լավ են մնացել, են մնացածինը վատացել է։ Դրա համար ես վերադառնալով հարցին, հա, ես բոլոր գործերով, այդ թվում նաև երկրորդ նախագահի գործով, բայց մնացած բոլոր գործերով միջնորդելու եմ, որ ըստ էության մերժվի, հա, հայցադիմումները, հիմա դե ձևակերպումները, որը կլինի, կքննարկենք, կհամաձայնեցնենք, բայց չի կարող այս վարույթները շարունակվել։ Սա զուտ որպես մոտեցում, բայց ես նորից վերադառնալով ոչ մեկին չասեք 50 միլիոնից ավել ձեր գույքի մասին։